Տարբեր ժամանակներում դեկտեմբերի 2-ին ծնվել են հայականավոր գործիչներ, հայտնի և սիրված մարդիկ, ովքեր են նրանք։ Հովհաննես Բաղրամյան, 1897 թվականի դեկտեմբերի 2-ին է ծնվել Խորհրդային Միության նշանավոր զորահրամանատար, Խորհրդային Միության մարշալ, ԽՍՀՄ պաշտպանության փոխնախարար Հովհաննես Բաղրամյանը, Նիկոլայ Նիկողոսյան, 1918 թվականի այսօրն է ծնվել հայ քանդակագործ, վաստակավոր նկարիչ, Ռուսաստանի Գեղարվեստի Ակադեմիայի անդամ Նիկոլայ Նիկողոսյանը, Արտաշես Մամիջանյան, 1910 թվականի դեկտեմբերի 2-ին է ծնվել հայ խորհրդային ճարտարապետ Արտաշես Մամիջանյանը։